Սուսաննա, 32 տարեկան, աշխատանք։ Սուսաննա, 32 տարեկան, աշխատանք։ Կան խնդիրներ, սիրելի Սուսաննա։ Սիրելի Սուսաննա, ձեր վրա կա մագիա, ձեր աշխատանքի, ձեր ֆինանսական ոլորտը փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս մագիան, այս կապը ձեր վրայից վագրեք, սիրելի Սուսաննա, եւ ձեր աշխատանքային ոլորտում եւ ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Ձեր վրա թուղթուգիր կա, փակված է ձեր ֆինանսական հաջողությունը, սիրելի Սուսաննա։ Արարատ, 26 տարեկան, մասնագիտական, պաշտոնյա, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արարատի համար։ 16 թե 26, անչափահասներին չեմ նայում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների համար։ Արարատ, 26 տարեկան։ Կան խնդիրներ, սիրելի Արարատ, սիրելի Արարատ, այստեղ ցույց է տալիս, որ ձեր վրա կա նեգատիվ, որը պրոբլեմներ է բերելու ձեր կյանքի, հատկապես կարիերայի ոլորտում, մասնագիտական ոլորտում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն եւ ձեր մասնագիտական ոլորտում կլինի հաջողություն։ Իսկ եթե այս նեգատիվը մնա, սիրելի Արարատ, ընդհակառակը կլինի անընդհատ վազք, վազք, բայց անարդյունք, ապարդյուն վազք։ Անպայման որ սա մաքրվեք, դուք ձեր վազքի արդյունքը կստանաք, սիրելի Արարատ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար։ Հասկանալի է, հասկանալի է, սիրելի Արարատ։ Ագապի Արման, կլինեք լավ ընկերներ, թե ոչ։ Ագապի Արման։ Ոչ, ցույց է տալիս, որ կա խնդիրներ, կա մագիա, որը չի թողնում, որ դուք լինեք լավ ընկերներ։ Որպեսզի լինեք լավ ընկերներ, սիրելի Ագապի, սիրելի Արման, հնարավոր է եւ երկուսիդ վրա էլ կա նեգատիվ, որը չի թողնի, որ դուք լավ ընկերներ լինեք։ Կլինի խնդիրներ, կլինի պրոբլեմներ։ Որպեսզի լավ ընկերություն լինի, մաքուր ընկերություն լինի, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս մագիան, այս կախարդանքը ձեր վրայից մաքրեք, նոր դրանից հետո հնարավոր է լավ մաքուր ընկերություն լինի։ Կարող է խնդիրներ եւ պրոբլեմներ առաջ գան։ Կորյուն, 29 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Կորյունի համար։ Կորյուն, 29 տարեկան, անձնական։ Սիրելի Կորյուն, ձեր եւ անձնական ոլորտում, եւ ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է, ինչին ձեռք տաք, հաջողություն է լինելու։ Ֆինանսական հոսքեր կա, ֆինանսական հաջողություն կա, լավ աշխատանք, լավ մասնագիտություն, ցույց է տալիս, որ ձեր կյանքի բոլոր ոլորտներում, սիրելի Կորյուն, Աստծու կամքով լինելու է հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Շատ, շատ շնորհակալ Խորեն, 27 տարեկան։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Խորենի համար։ Թուղթուգից ձեր վրա կա մագիա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Խորեն, և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Ձեր, մեր սիրելի բոլոր կանանց, աղջիկների մարդուկներ եմ շնորհավորում։ Շատ-շատ շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր նվերների, ձեր սրտիկների համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շատ-շատ շնորհակալ եմ ձեր նվերների, ձեր լայքերի, ձեր սրտիկների համար։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ։ Այո, սիրելի Խորեն, դուք կարող եք և ինձ դիմել։ Դուք կարող եք և ինձ դիմել։ Եթե կա ավելի ձեզ հարազատ անձնավորություն, ով ունի այդ հնարավորությունը, կարող եք իրեն դիմել։ Եթե չէ, ուրեմն կարող եք նաև ինձ դիմել, սիրելի Խորեն։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Լուիզա, 22 տարեկան անձնական, տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Լուիզայի համար։ Սիրելի Լուիզա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, անակնկալ երջանկություն է լինելու։ Սիրելի Լուիզա, սիրելի Խորեն, այդ նեգատիվը չի թողնի, որ դուք ամուսնանաք։ Եվ ֆինանսական ոլորտում կա անհաջողություն, և անձնական ոլորտում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Այսքանը, սիրելիներս, Ալեքսան 32 տարեկան կամուսնանա, մեր Ալեքսանին էլ նայենք ու ավարտենք։ Ալեքսան 32 տարեկան կամուսնանա, թե ոչ։ Այո, սիրելի Ալեքսան, կլինի ամուսնություն և երջանիկ էլ ամուսնություն կլինի։ Կամուսնանա, Ալեքսանը կամուսնանա։ Արո 20 տարեկան անձնական։ Արո 20 տարեկան անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Արո։ Սիրելի Արո, ձեր վրա կա տոհմական անեծք, որը փակում է ձեր անձնականը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և հնարավոր է լինի անձնական։ Սիրելիներս, ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Իմ բոլոր եթերները պահպանվում են իմ YouTube-յան ալիքներում, Instagram-ում, Կոնտակտում, Facebook-յան ալիքներում, գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Ամեն շաբաթ կիրակի մտնում եմ ուղիղ եթեր, որտեղ որ պատասխանում եմ ձեր հարցերին։ ում հարցերին այսօր չկարողացա պատասխանել, կարող եք դիմել հաջորդ շաբաթ կիրակի։ Եթե ունեք հարևաններ, բարեկամներ, հարազատներ, ընկեր ընկերուհիներ, ում որ անհրաժեշտ է էքստրասենսի ծառայությունը, կանխատեսումը, իրենց նույնպես տեղյակ պահեք, թող իրենք էլ կարողանան այս հնարավորությունից օգտվել։ Սիրելի Կարինե, ես էլ ձեզ էլ պատասխանում եմ ու դուրս եմ գալիս։ Կարինե, 38 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Կարինեի համար։ Սիրելի Կարինե, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք։ Քանի կա այս մագիան, քանի կա այս կախարդանքը, ոչ անձնական կլինի, ոչ էլ գործնական կլինի։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, կլինի անձնական։ Նարինե, 52 տարեկան, անձնական։ Նարինե, 52 տարեկան, անձնական։ Սիրելի Նարինե, ձեր վրա էլ կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա տոհմական անեծք, անձնական չկա, չկա անձնական։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի անձնական։ Հարություն, 32 տարեկան, այս տարի կամուսնանա, թե ոչ։ Հարություն, 32 տարեկան, այս տարի կամուսնանա, թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հարությունի համար։ Այո, սիրելի Հարություն, դուք այս տարի կամուսնանաք, ձեզանից էլ աչքալուսանք եմ սպասում։ Այո, կամուսնանաք։ Այսքանը, սիրելիներս, հաջողություն, ցտեսություն, գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։